դահլիճ կնախընտրի իր կանանցով լցված։ Միանշանակ, այո, այո։ Բայց շատ տղամարդիկ ասում են, որ եթե կնոջ մեջ հումոր չկա կամ հասկանալ հումորը, եթե հումորը հասկանում ես, ապա ինքդ էլ չէ կարող ես հումորներ անել։ Չէ։ Չէ, ուրիշպես բացատրեմ։ Ասենք, եթե դու հումոր անում ես ու գիտես դա ինչ է, բնականաբար դիմացինի հումորը կհասկանաս, կհասկանաս այնքանով, որքանով որ դա հումոր է։ Համաձայն եմ։ Հումորը կանանց ասանում, թե առանց հումորի։ Մի քարժանիկ ունենա, բայց հումոր չունենա։ Այդ միտելությունը պարտ։ Չէ, չէ, չէ։ Կարևոր է քեզ համար։ Կարևոր ընդհանրապես ցանկացած մարդ, այո, հումորը ապարտադիր է, էլի, անհումոր մարդ թող քիչ խելքը պակաս լինի, բայց մի քիչ հարցում ասում։ Ախետնի բաց, բայց հումորը։ Դուք նրանց համեմատորեն ասացիք, որ դուք այդպես աղանդավոր ծնվել եք։ Եվ այդ աղանդը բացահայտ է, թաքնված աղանդ չունեք, այսինքն նույն հասարակությունը կարողանում է վայելել ձեր աղանդը, ինչ որ դուք կարողանում եք անել։ Ինձ հետաքրքիր է, դուք իսկապես այդպես աղանդավոր եք, թե ինչ որ բան օգնել է ես կյանքում, ձեզ ել ավելի հմտանալ, պրոֆեսիոնալ դառնալ եւ ինչն է օգնել, ինչից եք օրինակ վերցրել, ինչից չեք վերցրել։ Ժամանակին ուզում եմ թատերական ինստիտուտ ընդունել, չգիտես ինչու չընդունվեցի, այսինքն գիտեմ ինչու, մաման ասեց, ինչպես ասեցի, բժշկական, այսինքն ձգտում միշտ է եղելա եւ այո։ Ես այն իզրակացության եմ գալիս եւ նայելով եւ անգամ մեր մեծ դերասանները ոչ մի թատերական կրթություն չեն ունեցել։ Չէ, դա կարեւոր է, ինչ խոսք։ Բայց ի սկզբանե այսինքն ի ծնե էլ ինձ թվում է, չէ՞, տաղանդը կամ կա կամ չկա։ Հոլիվուդյան շատ աստղեր կարծեմ մասնագիտական կրթություն չունեն։ Նույնպես չունեն, այո, եւ հակառակը, որտեղ ես գիտեմ, եթե տաղանդ չկա, ուզում ես 25-ը թատերական ինստիտուտ ավարտի, դրանից ոչ մի չի ավելանա, բայց միայն տաղանդը քիչ է, իմ կարծիքով տաղանդի այդ մեկտեղ շատ կարեւոր է համայքը, հա, շարմը։ Դա էլ ինստիտուտներում չեն զորացնում, դա էլ կամ կա, կամ չկա, վերջացա։ Եվ դրա այդ մեկտեղ նաև մակարդակ, այս հիմնում էս երեք բանի վրա, այսինքն վորակը, որտեվ այդ անտերբեմի վրա երևում է վորակը, դովես ինչ ես։ Այո, եւ ինչ ընտանիքից ես, եւ դաստիարակությունը եւ ամեն ինչը, որը ցավոք սրտի, այ այսօր այդ տաղանդը կա, հա, նայում ես, բայց եթե չկա իմ թված այն երկու կետն էլ, կգնա հատը, կասեմ, լավնա, ոչինչ, լավ, այսինքն կամ շատ լավնա, բայց այդ պակասը կա։ Վերջերս եթե Մոսկվայում Բեզրոկովի ներկայացումը գնացի, նայեցի, շշմելու բան, չէ՞, կողքը դերասաներ էլի կրկին շատ լավ են խամ, բայց այդ շանտը ուզում եմ ասել, հա, այտենց իրա իրա այդ համայքան այդ համայք ունի, այսինքն հա, մի հատ նայեց, ա դա արդեն վերջ։ Այսինքն ի ծնե ունի այդ մարդը, այսինքն այդ շարմը ունի, աուրան, հա, աուրան տեղում ստեղծեց եւ վերջ։ Իրա կողքի դերասանը ոչ պակաս, կարելի է այդպես էլ ասել, իրա կողքին ոչ պակաս լավ դերասան էր, բայց ինքը այդ համայքը ունի, էլի, դա էլ է շատ կարևոր։ Գրիգոր, դու վստահ ես, տեսել ես բազում դահլիճներ, բուրընծափահարություններ, սիրահարված հայացքով քեզ նայող կանայք եւ նույնիսկ մի կին ատամնատեխնիկ, վստահ եմ, բայց հումորով ես վերաբերվում քննադատությանը։ Շատ։ Ոնց ես զանանում։ Շատ, շատ հանգիստ, շատ։ Հիմա ես բայց ինչու հումորով գուցե նա քեզ վրացնեք այդ հումորների քննադատություններից։ Տարիներ առաջ դու մի տեսա, մի քանի տարի առաջ էր, չէ՞, մի տեսա հոլովակ թողեցիր, որ այնտեղ լիքը կանանց հետույքներ կային։ Հետույք անհարմար ասել դրանք, տուտուզիկներ, եւ ինձ թվում է այդ առիթով մի մամուլի ասում, Ռուբեն Հաղվերդյանը զարմացելա եւ ասում է՝ տեղյակ եսի դեպ։ Չէ։ Ասել է, անընդհատ ինչ որ կանանց հետույքներ են ցույց տալիս, դա ի՞նչ հասկացողության մեջ մտցնեմ, ես չեմ հասկանում, դա երգ է, հետույք է, ռիթմ է, գեղեցիկ տղա, ի՞նչ է վերջապես դե։ Ծղայի հետույքներ էս հարցերը։ Կլիպ։ Կլիպը, ախր այտենց ուղակի պետք չհասկանալ է, դուտուզիկները պետք է հասկանալ ընդհանուր վիճակը, հա, որտեղ պետք չէ երևի բացել, որ ռեմիքսները քիչ առաջ խոսեցինք, հա, Top Therapy-ի ինչ է։ Ինքը ռեմիքսա եւ ամեն ինչ արված է, այսինքն իրոնիա կամ է չբնականաբար հումոր սկզբունքորեն ամենաշատը։ Այսինքն դա անում եք պրոպագանդա, այն ինչ որ վատա, թե ինչ որ վերցնեն դրանից, թե հասկանան։ Այստեղ միքսված է, այսինքն ինչ որ լավ բան էլ կա պարունակում այդ մեջ, բայց հիմնական ասում, այսինքն ասածնա որ հումորով է պետք ամեն ինչ վերա, ոչ թե այ տեսալ սա ցույց տվեցին բան։ Հետո ես այն եզրակացությանը մեկել, համարը ամեն ինչ կարելի անել բեմում, հա, արվեստի մեջ, նայես թե դա ոնց էս անում։ Իսկ դա չի նշանակում միշտ իմոց ստացվելա, բայց միշտ ձգտել եմ, այսինքն փորձել եմ ամենայն դեպս անել ինչ որ հետաքրքիր
ինչ որ բանով տարբերվել։ Եթե դա անում ես հետաքրքիր ու համով, ինձ թվում է, որ կարելի է դա։ Այս համենայն դեպս կանացի մարմինը արվեստի մեջ շատ մեծ տեղ է գրավում։ Ոչ, եւ դա չի սկսվել միայն այսօր շո բիզնեսում տեսահոլովակներում։ Դասական գեղանկարչությունը ամբողջը մեր կանանց մարմիններն են։ Այո, Comedy Club-ը եկել էր Սոչի համերգները, այսինքն ամբողջ համերգի ընթացքում, հա, Ռուսաստանի, այսինքն ինքը այն ասմանիջը փոյս, այսինքն ամբողջը սեքսի մասեր եւ այլն, ամբողջ համերգը։ Լավ վատը դրա մասին չեմ ասում։ Հետաքրքիր է, չէ՞։ Ահա։ Արի ու տես, խայտը։ Բազում տուտուզիկներ հայտնվեցին, բայց հա դա այդ հարցը ոնց էս վերաբերում։ Այսինքն շատ հնարավոր է։ Որը դա տեսալովակում շարժվում են այդ տուտուզիկները։ Այսինքն նայ, դա էլ է հայկական, գիտես, այսինքն ամեն ինչ արտասարան կընթնի, բա Գրիգոր Ախնանյանսի վայ ու ամբողջ հայ ազգը տես։ Այդ Գրիգոր Ախնանյանի տեսալովակում տուտուզիկը չշարժվեր, դա կարող է։ Շարժվում է։ Ստոպ կադրներ։ Եթե չշարժվեր, ամոթ չէ՞ լինի։ Մեկ խոսա, դա բնորոշ է։ Դու չես պատկերը ազդեցի կա, բայց պատկերով է, չէ՞, տեսահոլովակում, բայց բազում այդ գեղան, ասում եմ, գեղանկարչության ամբողջ պատմությունը լեցունա դրանով, նայում եմ ոնց որ այդպես էլ պետք է լինի, ոնց ասում։ Դա հայ ազգին բնորոշ է, ասում, եթե դու ես անում, եթե մեր հայն անում, դա խոսալու քննադատելու եւ բան անցայլացի։ Իսկ ռուս արտասահմանյանը կամ անգամ դու եթե գնաս արտասահմանում ապրես ու դա անես, ի դեպ, ասեն, հա, լավ է։ Բայց եթե դու ստեղ ես անում, շատ վատ է, շատ։ Գուցե գիտես, մեզանում քննադատություն, այդքան քննադատություն ավելի շատ բարոյախոսություն է։ Ես շատ կուզենայի, որ հայ արվեստագետները չծերանան, որովհետև հենց մի քիչ մեծանում են, սկսում են բարոյախոսել, թե ինչ չի կարելի, տուտուզիկ չի կարելի, ես չի կարելի, ավելի շատ տերերական։ Իսկ անելիքը սպառվում է, Վիոլետ, սկսում են բնականաբար բարոյախոսել։ Այդ անելիքը Անելիքը նրան սպառվում է, ասում են բարոյախոսել, որտեվ էլ ոչինչ չկա անելու, որ մարդ աշխատանքը չսպառվի, գուցե չսկսի քննադատելու բարոյախոսել, սենց թող առաջ երթի մարդիկ իրան քննադատի, ոչ թե ուր, հա։ Ռուբի Քաղվարդյանի երկերին շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Իսկ քո հումորը, դու ասացիր իրոնիա, ի՞նչ տեսակի հումոր է, սատիրա չկարծես չկա, այսինքն կծու ծաղր, ոչնչացնող ծաղր չկա, իրոնիկ, պարոդիկ բնույթ ունի ավելի, չէ՞։ Նմանակումներ էլ անում ես։ Չէ, չայցքան երկի ձևով էլ ինչ որ կատարածով կարաբիզի մեջ, այո, լավ թվում չէ, նորմալ թվում, լավ է, այսպես չհասկացա, լավ է, այդ ոչ։ Այմար քզբեհով մաշնով, ահա, ասեք, բացառեք, հասկանամ։ Այո, մեր մոտ օրինական լավ մեքենա երկու հասկացողություն, ջիպ և սպիտակ Նիվա։ Ահա։ Չնայած որ ջիպը դա արտասահմանյան մակրիշի է, չէ՞, բայց այսինքն այդ լավ է, ուզում ասեմ, բայց երկու տարբերակական, կամ պիտի ջիպ լինի լավ մեքենան, կամ պիտի սպիտակ Նիվա լինի։ Լավ, քիչ առաջ խոսացի, դա անում են ինչի համար, որ դուր գան տղաներին, չէ՞, այսինքն այդ ֆոնտեր աղջիկներին։ Ու դա դες դուր է գալի դուր։ Տղաները լավն են։ Դե եթե մեզ ուղղեր կարծում ենք այդ մասին։ Չէ, այսինքն կանաց մասին, աղջիկների մասին է խոսքը։ Դուր է գալի։ Ո՞նց իհարկե կարող է դուր։ Այսինքն լավ ես ասեմ, բավական է, դες եթե լավ մեքենա է, բանդաժա ու լավ հեռախոսա, Չինաստանից վերած, բայց վերտու, մտքով։ Մեքենայի մեջ բանդաժը որն է։ Այդ կարևորն է, հա։ Մեքենայի մեջ բանդաժը որն է։ Չէ, մեքենայի մեջ չէ, դրսից բանդաժը, հեռախոսը ու չգիտեմ ինչը, այդքան դες բավական է, այսինքն անվադողերի ես մեջ է կարևորը, թե չի կարողանալ մարանցավտոյի տղա դուք կարող եք ձեր տղամարդ առանց ավտոյի, այո, առանց ավտոյի, դա ողբերգություն է, Վիոլետ, մարդս մարդը առանց մեքենա տղամարդու հավանել մերին ինչ կասի, քանի որ նա ես ուզում մի քննադատություն ընթերցել, էլի Գրիշայի հետ կապված, ինչու ես քո շոուների ժամանակ ամեն անգամ որևիցե բարերից հետո ասում վաո, չգիտեմ ինչի, չեմ մտածել։ Նույն հաջորդ ֆրանսիացին ինչ որ ալդերտի չի, ուղղակի հա։ Չէ՞։ Չեմ մտածում։ Ուղղակի։ Պարզապես հատուկ տենց հա։ Ես պետք է բկայեմ, որ թաքնված տաղանդում բոլոր մասնակիցները շատ են սիրում։ Ես ասեմ, ինքը շատ բարի է, որովհետև շատ սիրուն է ստացվում իր մոտ։ Հա, սիրուն է, ճիշտ է, եսեցի, ճիշտ եմ ասում։ Բանկավոր սիրուն է ստացվում արդեն։ Ու ինքն էլ ասաց, որ եթե անում ես ու համով ես անում։ Չէ, ես իմը չեր կարծիքը ընթերցեցի։ Շատ լավ է ստացվում։ Ինչ որ լավ է ստացվում, պիտի պարբերաբար անես։ Ինչքան մեծ դահլիճ կարող ես կառավարել, այսպես ասած։ Վերջի անգամ Նոկիա թատրոններ, որ Armenian Music Award-ի ժամանակ մեծ է, գիտես ինչ, օրինակ ինքը մեծ էկրաններ ուներ, հա, կողքին, այսինքն ընդհանրապես փոքր դահլիճ ավելի կարող ես պահել, հեշտ է, չէ՞, երբ որ տեսնում ես հանդիսատեսին, ավելի հեշտ է պահել։ Մեծ դահլիճ այն Նոկիան զարմաց, ինձ թվաց, թե բուցային վերջի, չգիտեմ, Յարուսի նստած մարդուն դժվար է պայլ, բայց մեծ սկրիների այդ էկրաների շնորհիվ կարողացա ու բավականին լավ էր։ Այսինքն սեղան եթե լինի, թամադայություն անես։ Այդ դա, այդտեղ ներում եմ, հա, որովհետև ինչպես միշտ գիտես, հիմնական ինչ է, եթե սեղան կա, ուրեմն կա խոսալ, չխկստել, կենացնել եւ այլն, որը շեղում է այն վիճակից, հա, ինչ որ, այսինքն ինչ որ դու անում ես բեմի վրա, դա արդեն այդքան ուրشادիր չի մարդը, որտեղ զբաղված է այդ խմելով, ուտելով, խոսելով։